Թող փառավորվի Հայրը որդին Սուրբ Հոգին, ամեն։ Որ հեռախոսներն անջատեք, ավելի լավ կփառավորվի մեր Տեր Աստվածը։ Հատուկ խնդրեցի մեր քույրերին, որ երգեն այդ մարտիրոսների երգը, որովհետև եկեղեցին երեկ նշում էր բոլոր սրբերի տոնը, հայտնի, անհայտ, ուրեմն այսպես հնից և նորից, այսքան հին և նոր, հայտնի և անհայտ բոլոր սրբերի տոնը, մինչև այդ եկեղեցին նշում էր 12 վարդապետների, տեզերական վարդապետների տոնը, որոնք եկեղեցու վարդապետությունը, դավարանությունը ձևավորեցին, և դրանից հետո նշում էր տիեզերական վարդապետ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանի տոնը, մի խոսքով այսպես սրբերի, մեծագույն սրբերի տոնն էր նշում եկեղեցին, և մենք մեր երկրի մեջ ասում ենք, ուր որ Հիսուսը և ավետարանը քարոզվի, այնտեղ այս սրբերի հիշատակը պիտի տոնվի, պիտի հիշատակի մասին խոսվի, և ես որոշեցի որոշ դեպքեր պատմեմ որոշ սրբերի կյանքից, որպեսզի մենք էլ նմանվենք իրանց և ոնց որ իրանք իրանց կյանքով, իրանց խոսքի վկայությունով, իրենց մարտիրոսությունով հառավորեցին Սուրբ Երրորդությունը, այնպես էլ մենք ուրեմն կարողանանք մեր կյանքով հառավորենք Սուրբ Երրորդությանը։ Այո, շատ լավ, եկեղեցին ուրեմն այսօր, այսինքն երեք այդ սրբերի տոնի, բոլոր սրբերի, նոր և հին, անհայտ և հայտնի սրբերի տոնին կարդում էր մի քանի հատված ավետարանի, սկզբից կկարդամ Լուկասի ավետարանի 12:4-9 տները, հետո երբ որ սրբերի կյանքը պատմելուց հետո վերջացնեմ, կարդանք Եբրայեցիների ուրեմն թղթից տները, բայց առաջինը Լուկասի ավետարան 12:4-9, բայց ասում եմ ձեզ, իմ բարեկամներին, մի վախեցեք նրանցից, որ սպանում են մարմինը, բայց դրանից հետո ավելի ոչինչ չեն կարող անել, այլ զգուշացնեմ ձեզ, թե ումից պետք է վախենակ, նրանից վախեցեք, որ սպանելուց հետո իշխանություն ունի դժող կգցելու, այո ասում եմ ձեզ, նրանից վախեցեք, չէ որ 5 ճնճղուկը 2 գրոշով է վաճառվում, և նրանցից ոչ մեկն էլ Աստծո կողմից մոռացված չէ, բայց նույնիսկ ձեր գլխի մազերը բոլորը հաշված են, ուստի մի վախեցեք դուք, շատ ճնճղուկներից ավելի արժեքավոր եք, նույնպես ասում եմ ձեզ, ով ինձ կդավանի մարդկանց առջև, մարդու որդին էլ նրան կդավանի Աստծո հրեշտակների առջև, և ով որ ինձ ուրանա մարդկանց առջև, պիտի ուրացվի Աստծո հրեշտակների առջև։ Այստեղ երկու կարևոր բանի մասին եմ ուզում խոսեմ, կապված սրբերի կյանքի հետ, նախ ասում եմ մի վախեցեք նրանցից, ով որ ձեր մարմինը կարող է սպանել, և երկրորդ բանը ասում եմ, ով որ դավանի ինձ մարդկանց առջև, ես կդավանեմ նրանց ուրեմն Աստծո առջև, Աստծո հրեշտակների առջև, և սրբերը հենց այսպես ապրեցին։ Առաջի բանը, որ ուզում եմ ձեզ ասել, մինչև այսպես բուն նյութին ասնելը, մի քիչ ուզեմ ասեմ, թե Աստված ինչ երկու մեծագույն նվեր տվեց ինձ այս տարի, շատ մեծ նվերներ, որ երազել եմ տարիներով, ես տարիներով երազում էի բոլոր սրբերի կյանքը կարդամ, շատ էինը կարդացել եմ, բայց ոչ բոլորինը, մանավանդ ես 12 վարդապետների վարդապետությունը կարդամ, որպեսի մեր եկեղեցու վարդապետությունը լավ ճանաչենք և հավասարակշռվենք մեր քրիստոնեական կյանքի մեջ։ Եվ այս տարի Ուկրաինայի մեր ընկերներից մեկը, իմ ընկերներից մեկը ինձ բան էր ուղարկել, այս Ուկրաինա, որ ուղարկեցինք մեր երիտասարդներին այդ միջազգային ճամբարի, ընդեղից մեկը ինձ էլեկտրոնային գիրք էր ուղարկել, էլեկտրոնային գիրքը բանա, այսպես էլեկտրոնային այսպես սարքա, որի մեջ կարող ես իմ քանի 100,000 գիրք տնել մեջ, այսքան բան ունի, և ես սկսեցի ինտերնետից բոլոր այս ուրեմն վարդապետների այս բաների գրքերը քաշել դնել, ահագին համարյա ինչը որ ինձ պետք էր համարյա քաշել եմ, դրել եմ և հիմա հնավությունն եմ կարդալու, և երկրորդ նվերն էլ սա էր, որ Աստված ինձ արեց, վերջերս Ուկրաինայից
եւ Անգլիայից 3 հոգի մարդ էին եկել, այնպես էր դասավորվել, որ չկարողացա բերեմ այստեղ իրանց, որտեւ այդ հարմար օրեր չէր իրանց այստեղ գտնվելը, բայց տարա տարբեր տեղեր տարա Էշմիածին, ուրեմն եւ Էշմիածին իրանք ասեցին դուք այսպես պատտվեք, ես մի հատ մտնեմ այստեղ գամ, մտա գրախանութը, որտեղ 3-4 տարի է վարք սրփոց ա տպել մար եկեղեցին, 4 հատոր անթատ գնում էի, անթատ որ հյուրեր էին գալի, տանում էի Էշմիածին, մտնում էի, նայում էի զգրքերին, վիզս ծռում էի, հետ էի գալի, հա ուզում էի գնեի, բայց հա ինձ որ ասմա ձեռս չէր գնում, որտեղ թանգ էր, այս անգամ ասի ինչ ուզում ալնի, պտի առնեմ, ոպշմ, վերջը գնացի այդ 4 գիրքը առա, բերեցի այդ վճարելու տեղը տամ, ասես 4-ը իրար հետ 9000 արժի, ասի հա, լավ, հանեցի, 10000 դրամ տվեցի, և 1000 դրամը երբ որ վերցրեցի և գրքերը վերցրեցի, շատ ուրախացած սրտիս մեջ, որ վերջապես ձեռք բերեցի, կծիկությունը սաղտահարելով, վերաշուր եկա, մեկ էլ տեսա այս անգլիացին ստե կանգնած է, չգիտեմ ոնց էր եկել, երբ էր եկել հետևից, երևի տեսնում էր իշքան փող եմ վճարում, մեկ էլ հանես 10000 դրես գրպանս, ասում է այս այդ գրքերը մեզնից քեզ նվեր, սենց բան եղա, հետո ասի, այ մարդ, ես 3-4 տարի երազել եմ, ես գրքերը ունենամ, մաստած նվեր ատարի, ասեմ չէ բան, դե ես որ իրանք փող են, այս միշտ ասում եմ չէ, միշտ մերժում եմ, հաստատ իմացեք, բայց ես անգամ ասի հա, գրքի համար, ասի ես բան եմ, ինչքան ուզում եք, փող տվեք գրքի համար, խնդիր չկա, վերջը, այս երկու մեծ նվերները եղավ, և որոշ այս գրքի առաջի հատորը կարդացել եմ, երկրորդից մի քիչ կարդացել եմ, և այս պատմությունները, որ կարդացել եմ, հիմա պիտի պատմեմ ձեզ սիրելիներս։ Առաջի բանը, որ կանչում էին բանից հետո Քրիստոսի, ուրեմն քարոզությունից հետո, առաքյալների քարոզությունից հետո, երբ որ Քրիստոսի խոսքը սկսեց տարածվել և եկեղեցիներ հիմնվել, Սատանան սկսեց մեծ հալածանքներ բանեցնել քրիստոնյա եկեղեցիների դեմ։ Քրիստոնյաները ամենտեղ վկայում էին, որ իրանք քրիստոնյա են, կարդացինք, չէ՞, ասում մի ուրացեք մարդկանց առջև, չէին ուրանում, և ասում մի վախեցեք նրանցից, որոնք ձեր մարմինը միայն կարող են սպանել, չէին վախենում հեթանոսներից, քարոզում էին Քրիստոսի ավետարանը ամենուրեք, և կանչում էին սրանց դատավորները, թագավորները, և ասում էին ուրացի, և սրանք ասում էին չէ, և մի քանի վկայություն ուզում եմ պատմեմ այս բանից, շատերին հարցնում էին քո անունը ի՞նչ է, իրանք ասում էին իմ անունը քրիստոնյա է, այսինքն իրանք ասում էին, որ մենք հրաժարվել ենք մեր անցյալից, մեր ամեն ինչից, ես հիմա այստեղ դու կանչել ես ինձ որպես քրիստոնյա, չէ՞, ես և մեկին էլ ասում են կին ունես, երեխաներ, հայր, մայր, ասում են ոչ չունեմ, ոչ կին ունեմ, ոչ երեխա, ոչ հայր, ոչ մայր, ես դատավոր ասում եմ, մենք լավ էլ գիտենք, որ դու ունես համ կին, համ երեխաներ, համ հայր ու մայր, ինչ ես բանանում, ուզում ա հոր երեխեքի բանի միջոցով ոնց որ ճնշած լինի, որ վախեցնելով այս մարդը ուրանա Քրիստոսի, ինքն ասում ա ես ոչ բան չունեմ, հիշելով ավետարանի Քրիստոսյան խոսքը, որ ասում ա ով որ ինձ ուզում ա հետևի, թող ուրանա իր հորը, մորը, հա, ամեն ինչ, կնոջը, երեխաներին և այլն, այսինքն հիմա այս այդ պահն էր եկել, որ պետք է ընտրեր ինքը, կամ իրա երեխաները, իրա կինը, բայց ասում են չունեմ, այսինքն ուզում ասի, որ ես Քրիստոս, քրիստոնյա լինելով, հենց այս պահը, որ պետք է ես ընտրեմ կամ Քրիստոսին, կամ իմ երեխաներին, կամ իմ ծնողներին և այլն, ես չունեմ, որտև ես պատրաստ եմ ողջարեմ մեռնելու Քրիստոսի անվան համար, ահա այսպես մարդիկ ապրում էին, և երկրորդ բանը, որ իրանց համոզում էին անել, սա զոհաբերել կուրքերին, որովհետև քանի որ քրիստոնյաները քարոզի հիմնական իմաստը սա էր, որ ձեր բոլոր պաշտված աստվածները սուտ են, թուչ են, դատարկ են և կուրքեր են, սրանք էլ հակառակն էին ուզում, ուզում էին ստիպեին, որ քրիստոնյաները զոհանեին կուրքերին, որպեսզի ապացուցեն, որ իրանց քարոզկոսությունն է սուտ, և սա շատ լուրջ հարց էր, զոհել թե չզոհել, և հրաժարվելով այս մեր եղբայրները, մեր քույրերը հրաժարվում էին զոհել կուրքերին, և դրա համար շատ մեծ կտանքների, տանջանքների էին ենթարկվում, բայց մեկը հրաժարվում էին, դրանից հետո որ տեսնում էին այսպես չարչարանքով, բանով չեն կարում համոզել, այս դատավորները կամ թագավորները նրանց առաջարկում էին մեծ պաշտոններ, այսպես հարստություններ և այլն, և Սատանան երկու ձևով ուզում էր մարդկանց բանաներ, մեկ վախով, այսպես չարչարանքով, տառապանքով, կամ մեկ էլ հաճույքներով, պաշտոնով, դիրքով և այլն, և երկու այս գայթակղություններից էլ իրանք զերծ էին մնում զորանալով Սուրբ Հոգով, ծիծաղելով սրանց վրա, որ մենք հավիտենական ենք, հուսացեք, քո ասը տված էս բաները մեզ պետ չի, եթե մենք մեր հոգին կորցնենք ինչ-որ մի քանի պաշտոնի բանի համար, որ ժամանակավոր է և այլն։ Իհարկե մարդիկ կային, որոնք ուրացան, որոնք չդիմացան, բայց մենք հիմա խոսում ենք սրբերի մասին,
Դրա համար մենք խոսում ենք այն մարդկանց մասին, որոնք դիմացան Քրիստոսի այն խոսքի համաձայն, որ ասում է, որ մինչև վերջ համբերի, պիտի փրկվի, չէ՞։ Ուրեմն շատ կարևոր է ոչ միայն համբերելը, այլև մինչև վերջ համբերելը։ Մի պատմություն կա, որ մի քանի հոգու բերում են թագավորի առջև, մի քանի զինվորականի, որոնք այսպես դավանում են Քրիստոսին, և թագավորը սիրում է այս մարդկանց, քանի որ սրանք քաջ են լինում, քաջ մարդիկներ են լինում, և խնդրում է, որպեսի ուրանան Քրիստոսին։ Բայց այս քաջ զինվորները ոչ միայն քաջ են լինում զինբանի դաշտում, կռվի դաշտում, այլև քաջ են լինում այս հոգևոր պատերազմի դաշտում, և ոչ մի չարչարանքից հետո, ոչ մի բանից հետո չեն ուրանում, այլ միշտ դավանում են Քրիստոս Աստծուն։ Եվ թագավորի պալատականներից մեկը, որը շատ մեծ պաշտոն էր, զարմացած, ցավոք սրտի ես մարդուանը չեմ հիշում, բայց դայական չի, Աստված գիտի իր բոլոր սրտերին, շատ զարմացած ասում է, ես պետք է գնամ սրանց հարցնեմ, ես ինչ հույսի են սրանք, որ թագավորը ասես չարչարում է, չեն բանանում, էլի, չեն ուրանում Աստծուն, իրանց Աստծուն։ Եվ գնում հարցաքննում այս մարդկանց, ասում է, դուք ինչի վրա եք հույսները դրել։ Այս մարդիկ սկսում են բացատրել, պատմել ավետարանը, որ Քրիստոսը եկավ մեր մեղքերից մեզ ազատագրելու, ինքը խաչի վրա մահացավ, մեր մահվան հարցելուց ձեզ, մեր հավիտենական կյանքը պարգևում և այլն։ Մի խոսքով, քրիստոնեական հիմնական վարդապետությունը բացատրում են այս մարդուն։ Այս մարդը, տեսնելով սրանց հավատը, տեսնելով սրանց խոսքերը, այնտեղ ուրիշ հրաշքներ են լինում բանտի մեջ, մի խոսքով, կարճ ասած, այս երիտասարդը, որը պալատական էր և շատ հարուստ էր, դարձի է գալիս, գնում է թագավորին, ասում է, ես եմ քրիստոնյա։ Թագավորը ասում է, այ տղա ջան, խելքդ կցիր, և այլ ոչ, քեզ բան արեցին, կախարդեցին, բան, մի խոսքով, այսպես գիտեք ինչեր են խոսում։ Տեսնում է, չէ, համարում է իր այս քրիստոնյա լինելու մեջ, ասում է, դե դյոլ գնա իրանց հետ բանտ, հետո քո հարցերը կլուծեք։ Սա որ գնում է բանտ, իրա ծառաներից գալիս են, կնոջը պատմում են, ասում են, ամուսնուք տարան բանտ։ Ասում է, ինչի տարան բանտ։ Ասում է, այսպես, այսպես, այս նոր աղանդի հետևորդ է դառել, նազովրեց Հիսուսին ա պաշտում, և այսպես, կինը, որ լավ հարցաքննում է, վերջացնում է, ասում է, շատ լավ, ես գալիս եմ բանտ, գալիս է բանտ, և ամուսնուն ասում է, պինդ կացի հավատիդ մեջ, որտեղ ես էլ եմ քրիստոնյա, երեք ամիս ամուսնացած են եղել, վախից չի բացահայտել իր բանը, իր քրիստոնյա լինելը, ես կինը, ասում է, պինդ կացի և բանչանես։ Մի խոսքով, այսպես դեպքերը շատ չեմ ուզում ծավալվեմ, այնպես է լինում, որ ես ամուսինը, քանի որ մեծ արուս է, ինչ-որ գումարներ է տալիս, գալիս է տուն, որ կնոջ հետ բանի հետ այսպես բանանի, հաջողանի, և արդեն որտեղ պետք է իրան քշեն և բանանեն, սպանեն, այսպես բանա թողում, գրավա թողում բանտում, գալիս է տուն, և կինն ու ամուսինը վերադառնում են բանտ, և այս ճանապարհին ամուսինը կնոջ ասում է, դու կարգադրել ես գործերով ժառանգությունը, այն մնացած բաները, այդ ծառաներին ես ասել ես, այն ասել ես, սկսում է այդ տան գործերից խոսալ, կինն էլ ասում է, այդ ցավը տանեմ, ինչ ես ժամանակավոր, այսպես ժանգոտող, փտող բաների մասին մտածում, դու մենք գնում ենք հավիտենական պսակը ստանալու, դու այսպես շուտ ժամանակավոր թեմաներից ես խոսում, և այսպես լավի մինչև վերջ հրաժարվելով իրանց կյանքի ժամանակավոր այսպես բաներից, գալիս են և ամուսնուն այդպես սպանում են այդ զինվորների հետ, հետո կնոջը տանում են Սիլկա, ոնց է արել, Աքսոր են տանում, և ինքը աղոթում է, և ճանապարհին այսպես մահանում է, և միանում է իր ամուսնուց։ Այսպես ուրեմն մարդիկ դավանում էին մոռանալով ամեն բան։ Եվ այսպես այս հարածանքները, չարչարանքները անընդհատ շատացնում էին սատանայի ծառաները, թագավորները, հեթանոս, այս կռապաշտ, այսպես դատավորները և այլն, բայց մի պահ էր, և այսպես ամեն անգամ այս չարչարանքից հետո, թե չարչարվողները, թե տեսնողները դարձի են գալիս, հարուներով, հազարներով մարդիկ քրիստոնյա են դառնում, տեսնելով այս մարդկանց քաջությունը։ Դրա համար քրիստոնեական եկեղեցին միշտ քաջությունը այսպես ամենամեծ առաքինությունների մեջ է դասել, քրիստոնեական քաջության մասին է խոսքը։ Եվ տեսնելով դարձի են գալիս, և մի պահ եկավ, մի ժամանակ եկավ արդեն 300 թվականների կեսերներ, որ հնարավոր չէր, այնքան մարդ էր քրիստոնյա դառնել, որ հնարավոր չէր սրանց սպանել։ Արդեն մեծ մասը քրիստոնյա էին, չէր կարա թագավորը վեր կենար իր ժողովրդի, ասենք 70%-ին սպաներ կամ 60%-ին սպաներ, այնքան էին շատացել քրիստոնյաները, ստիպված իրանք տեղի տվեցին, և որոշ թագավորներ անկեղծ սրտով դարձի եկան, քրիստոնեությունը դարձրեցին, ուրեմն պետական կրոնք, այսրության կրոնը և այլն, և այսպես քրիստոնյական եկեղեցիները արդեն ազատություն ստանալով սկսեցին ավելի տարածվել։ Բայց այստեղ Սատանան ուրիշ
բան սկսեց անել, ուրիշ քայլեր սկսեց անել։ Տեսնելով, որ արդեն քրիստոնյաներին սպանելով, չարչարվելով ավելի շատ են տարածում, եւ տեսնելով, որ ինքը այդ իր նպատակին չկարողացավ հասնի այս չարչարանքների միջոցով, այսպես ավանդավորներ սկսեց անել։ Տարբեր տեսակի մոլար վարդապետություններ, գաղափարներ եւ այս ավանդավորականները սկսեցին բսկտել Աստծո եկեղեցին։ Հիմա Քրիստոսի ծառաները կարիք ունեին այսպես գաղափարական պայքարի, այսինքն ճշմարիտ վարդապետություն, եւ դրա համար շատ քրիստոնյաներ մեծագույն ուրեմն վարդապետներ եկեղեցու, որոնցից 12-ին եկեղեցին առանձնացրել է, որ սրանք պայքարեցին այս աղանների դեմ, արիոսներ, այսպես մակեդոններ, մնացած աղանները, մանր եւ մեծ աղաններ, որոնցից նորից այս թագավորներ, շատ իշխաններ այսպես հարում էին այս աղաններին եւ սկսում էին այս աղանդավորական ղեկավարներին պաշտպանել։ Արիոսին եպիսկոպոս էին ձեռնադրել եւ բոլոր եկեղեցիները քրիստոնեական նվիրել էին իրար, իրան ինքը սկսեց այսպես ղեկավարել եկեղեցիները արևելքում, ուրիշ մեն են մյուս աղանդին, են մյուս աղանդին, սակայն մեր հայրերը, եկեղեցու հայրերը չէին հնազանդվում այս, չնայած իշխանությունները հրամայում էին, որ արիոսական դառնան, հրամայում էին, որ ուրիշ աղանդավորական դառնան, Քրիստոսի խոսքը չէին աղավաղում, եւ Սուրբ Երրորդությունը ճշմարիտ պաշտելով, Քրիստոսին որպես Աստված Աստծո որդի ընդունելով, հաստատ էին մնում իրանց հավատի մեջ եւ շատ տառապում էին, շատ ուրեմն այսպես բան էին անում։ Սա առաջի ուրեմն պայքարն էր աղանդավորության դեմ, այսինքն Հովանես Ոսկեբերանը, Եփրեմ Ասորին, Բարսեղ Մեծես, բոլորը վեր եկացան եւ սկսեցին ուրեմն աղանդավորության դեմ իրանց գրքերը գրել, իրենց ճառերը ասել եւ բացատրում էին Քրիստոսի հոտին, որն է ճշմարիտ վարդապետությունը։ Եվ այսպես սրանցից շատերը նաեւ չարչարվեցին, տառապեցին եւ պատմում են, որ Նիկեոյի ժողովի ժամանակ, որ եկել էին այս սուրբ հայրապետները, մեկի ձեռը չկար, մեկի աչքը չկար, այսինքն Քրիստոսի համար այսպես չարչարված մարդիկ էին, որ եկել էին այդ ժողովի հայրապետները։ Իսկ աղանդավորականները շքեղ շորերով, հպարտ մարդիկ եկել էին, մեծ-մեծ բաներ էին խոսում, որովհետև աղանդավորությունը ո՞նց է առաջանում, գիտեք։ Եկեղեցին մի բան է պաշտում, խոնարհության մեջ ինչ որ Աստված երկնքից իջացրել է, այդ վարդապետությունը պաշտում է, աղանդավորները սենց են։ Մեկը Սատանան գալի ասում է, ես քեզ մի հատ ճշմարտություն կասեմ, ինքը հպարտացած վիճակ է ունենում, ասում է, ես քեզ մի հատ ճշմարտություն կասեմ, որ ես այսպես ասած կներեք ես խոսքի համար, բայց ասեմ, այս հարիֆները չեն հասկանում, դու մի հատ բան գիտես, անես գախնիկ գիտես, որ սրանք չգիտեն, եւ ինքը այսպես մի քանի հպարտացածների հավաքում է իր կողքը, եւ իրանք այսպես գախնի, խորհրդապաշտական, ես իմ ինչեր գիտեմ, որ եկեղեցին չգիտի, ոչ մեկ չգիտի, իրանք գիտեն, եւ այսպես հպարտացած վիճակներ է լինում, եւ այսօր էլ մենք տեսնում ենք եկեղեցին ինչա բաժանվում իրարից։ Հիմնականում հպարտության պատճառով մարդիկ չեն ուզում խոնարհվեն, մարդիկ չեն ուզում ծառայեն, չէ՞։ Եվ այսպես ապստամբություններ են բարձրացնում, նոր եկեղեցիներ են հիմնում եւ այլն եւ այլն։ Հպարտությունը միշտ քայքայում է Քրիստոսի Սուրբ եկեղեցի, որտեղ հպարտությունը Սատանայի ամենաառաջի մեղքն էր եւ Ադամի եւ Եվայի առաջի մեղքն էր, եւ մեր առաջի մեղքն է, որի դեմ մենք պիտի պայքարենք՝ հպարտությունը եւ փառասիրությունը։ Սրանք առաջի մեղքերն են, որ մենք որպես առաքելական եկեղեցու զավակներ, որպես քրիստոնյաներ, մեր հայրերի օրինակով պիտի պայքարենք սրանց դեմ։ Թե չէ մենք էլ կարող ենք մտածել, որ մենք ինչ որ մի բան արժենք, որ ստեի նստածը չարժի։ Ես ինչ որ մի բան գիտեմ, որ ինքը չգիտի, ու ստես հպարտությունով Սատանան մեզ կարող է տանել ուրիշ կողմեր։ Եվ երկրորդ բանը, որ պայքար սկսվեց, սա ուրեմն գաղափարական այս մեծ վարդապետներն էին, երկրորդ բանը սա անապատական շարժումն էր։ Շատ քրիստոնյաներ թողնելով այս, որ տեսավ եկեղեցին լցվել այս աղանդավորներով, փղծություններով եւ այլն, ուղղակի թողուն դուրս էին գալիս անապատ, որպեսզի այնտեղ ճկնեն, աղոտ քանեն եւ այսպես իրենց աղոթալիս կյանքով օգնեն այն մյուս պայքարողներին, ովքեր որ պայքարում են գաղափարական այս մաքրության, Քրիստոսի վարդապետության մաքրության համար։ Եվ սրանց մեջ ամենահայտնին Անտոն անապատականն էր, որը համարվում է, իրենց առաջել են անապատականներ եղել, բայց ինքը համարվում է այս անապատական այս կյանքի հայրը։ Եվ ասում են, որ Անտոն անապատականը աստվածաշունչը անգիր գիտեր, ասում են նաև, որ ինքը անգրագետ էր, բայց Սուրբ Հոգուց ստացել էր եւ աստվածաշունչը անգիր գիտեր, անգիր, անգիր ասում էր աստվածաշունչը, իր այսպես ծառայության տակ եղող եղբայրներին, իր այսպես վանականներին բացատրում էր Աստծո խոսքը, եւ ես կարդացել եմ Անտոն անապատականի այսպես ճառերից շատերը եւ
շշմեցուցիչ բացատրություններ կա շատ աստվածաշնչյան հատվածների մասին։ Հիշում եք, որ ասեցի, որ Պողոս Պարզամիտ մեկներ կար, որ Անտոնը գնաց, անցյալ անգամ քարոզի ժամանակ ասեցի, որ գնաց հարցրեց գնամ թագավորի մոտ, թե չէ, որտեղ իր համբավը շատ էր տարածվել եւ ինքը չգիտեր, եւ Կայսրը կանչում էր եւ ինքը չգիտեր։ Եվ հիշում եք Պողոս Պարզամիտի, այս Պարզամիտը շատ պարզ մարդ էր, շատ այսպես, չգիտեմ, Ռամիկ ասեմ, Գերչուկ ասեմ, ինչ ուզում եք հասկացեք, այսպես եւ շատ պարզամիտ էր։ Ես ուզում եմ պատմեմ այս Պողոսին ոնց են ընդունել վանք։ Երբ որ այս Պողոսը գալիս է եւ այդպես վանահայրերը նստած են լինում, գալիս է եւ ասում է, ես ուզում եմ վանքում ապրեմ, վանական դառնամ, աշխարից կտրված եւ այլն։ Իրան ասում են, մենք օրենք ունենք, վանականը պետք է սաղմոսները անգիր իմանա։ Ու մինիմում էլի, առնվազն։ Գնա սաղմոսները անգիր սովորի, կգաս։ Այս մարդը գնում է, ասում են, այն ժամանակ մարդկանց ուղեղները լավ զարգացած եղել, մի 10-15 օրում սովորում էին, էլի, անգիր։ Մի անգամ կարդում էին, երկու անգամ այդպես սովորում էին անգիր։ Գնում է, մի ամիս չկա, երկու ամիս չկա, եղբայրներին ուղարկում են, ասում են, գրացեք հետ տղուն կանչեք, դրանք ի՞նչ եղավ էսի, հիմա արդեն երևի սաղսուր գիրկն է սովորել։ Կանչում են, ասում են, սովորիր, ասում է, չէ, ասում են, լավ, գնա սովորի։ Գնում եմ երկու ամիս էլ անցնում, կանչում են, պարզամիտ է, էլի, կանչում են, ասում են, սովորիր, ասում է, չէ։ Մեկ էլ ասում են, մեկը դրանցից հենց խելոք է լինում, այսպես ասած, իմաստուն է լինում ավելի, քան թե մյուսները, էլ ասում է, հլը բերեք հարցնենք, ես ինչի սովորում, էլի, զարմանում են։ Այո, ասում են, ինչի չես սովորում, սիրելի եղբայր։ Մեկ էլ այս եղբայրը կարդում է առաջի սաղմոսի առաջի տողը։ Երանելի է այն մարդը, որն անաստվածների խորհրդով չի ընթանում, մեղավորների ճանապարհում չի կանգնում, ոչ էլ հեգնողների աթոռին է նստում։ Հիշում եք, չէ՞, առաջի սաղմոսի առաջի տողը։ Էսի կարդում է, սկսում է հեկեկալով լաս լինել։ Բաները հասկանում են, որ ասում է, ես այդ մարդը չեմ, հենց կարդում է, որ ասում է, Երանի ես այդ մարդը դառնա, այսինքն չի կարողանում այս առաջի տողից անցնել են գող։ Ինչ սովորի, 3-4 ամիս կարդում լաց է լինում, կարդում լաց է լինում, այսպես ասում են, դու բանական ես, դու հասկացել ես ամբողջ սաղմոսների գրքի էությունն ու բնույթը, բնությունը, դու պետքա մեր եղբայրը լինես։ Այս սենց մարդիկ են եղել, սիրելիներ։ Այո, ուզում եմ պատմել իմ ամենասիրելի սրբերից մեկի, Սուրբ Հովհաննես Ոսկեբերանի կյանքից մի փոքրիկ հատված։ Իր կյանքը գիտեք, շատ մեծ վարդապետ էր, շատ մեծ քարոզիչ, թշնամիները, որ ուղարկում էին, դենում էին շատ քարոզում, եկեղեցիները լցվում էր, ուղարկում էին 5 հոգեանոց համայնք, 3 հոգեանոց համայնք, մի տարի հետո գալի դենում էին 100,000, 200,000 մարդ հավաքվել, այսինքն մեծ քարոզիչ էր, շատ մեծ քարոզիչ էր։ Դա մայր Աննա Ոսկեբերան են դրել, էլի, այսինքն ոսկի ախոս բանարել, այո։ Եվ այս Ոսկեբերանին գիտեք, որ Անտիոքիից տանում են Կոստանդնապոլիս պատրիարք են նշանակում, եւ տեսնելով ընդդեղի բարքերը, թագուհու, թագավոր ես պիղջ կյանքը, բան հանդիմանում է իրանց, դե այս աշխարհի տերերներ չեն սիրում, որ իրանց հանդիմանում են, իրանք սիրում են, որ իրանց կծնեն, գովեն, բան։ Վերջը մի խոսքով այս մարդուն ակսորում են Հայաստան, Փառք Աստծո, այդ ժամանակ հայերը շատ մեծ պատվով ընդունում են, այսպես պահում են իրան եւ այլն, մեծ տեղ են տալիս։ Հետո որ իմանում են, որ հայերը լավ են ընդունել, Կիլիկիայի շրջանի այդ հայկական գյուղերում ալինում, Համլետ եղբայրն ասում էր, որ այդտեղ, որտեղ որ Հովհաննես Ոսկեբերանն ակսորած են լինում, հենց այդ գյուղի կողքին է առաջացել մեր եղբայրակության համայնքը առաջին, ուրեմն այդ Կիլիկիայի այդ հատվածում։ Վերջը սրան զորք են ուղարկում, սրան քշում են ուրիշ տեղ, որպեսզի տանեն ուրիշ տեղ, ավելի այսպես խորը ակսորի։ Մի խոսքով, ինքը հասնում է Հիմիկվա Աբխազիան, որ կա Հիմիկվա Աբխազիայի տերիտորիայում, եւ այնտեղ մահանում, այ մահանալուց առաջ խնդրում է այս զինվորներին, որոնք բոլորը հեթանոսներ են լինում, եւ Կայսրը հատուկ հեթանոսներ է ղրկում, որ չարչարանքով տանեն։ Դե գիտեմ, որ քրիստոնյաներ ղրկի մեծ հարգանքով, պատվով չէ՞ կտանեն մարդուն, որտեղ Ոսկեբերան հայրապետն է։ Սրանք, բայց չգիտեմ, սրանք թույլ են տալիս, ասում են, հա, աղոթի մտնում է մի հատ եկեղեցի, իր շորերն է հագնում եպիսկոպոսական, ծունկի է գալիս եւ աղոթում է, եւ մոտենում են զինվորները, տեսնում են մի աղոթ քանում, ասում է, Փառք Աստծո ամեն ինչի համար,
Սա իր վերջին խոսքերն այն։ Փառք Աստծո ամեն ինչի համար եւ այսպես մահանում է։ Հենց այս խոսքերը իր վերանում մահանում է։ Եվ այստեղ այդ ժամանակ, չգիտեմ, այդ Աբխազիայում ինչ մարդիկ էին ապրում, ինչ ազգեր էին ապրում, սրան թաղում են եւ այլն եւ մեծ հրաշքներ են լինում, այսպես մեծ բժշկություններ եւ այլն։ Հետո այս կայսրին մահանում են եւ սրանց որդին դարձյա գալիս քրիստոնյա դառնում եւ հարցակննելով իմանում է, որ իր հերըները ինչ են արել եւ զորք հավարկում գալիս են Աբխազիա եւ այդտեղից ոսկեբերանի մարմինը որպեսի տեղափոխեն Կոստանդնապոլիս։ Այստեղի ժողովուրդը հավաքվում ողբենանում, լացենանում, մի տարեք մեր գանձը թողեք մնա, բան, բայց դե թագավորի հրամանն է, ինչ կարան անեն։ Զորքով այսպես բերում են, ոսկեբերանին բերում են, երբ որ փորում հանում են, տեսնում են մարմինը չի փտել, չի ապականվել։ Եվս մեկ անգամ ապացուցվում է, որ այս մարդը սուրբ կյանք է ապրել։ Բերում են Կոստանդնապոլիս եւ 100 հազարավոր մարդիկ հավաքված, դե բերում են իր դիակը, այսպես սուրբի մարմինն են բերում, հավաքում են, որ տեսնեն, եւ կայսրը դուրս է գալիս, ծունկի է գալիս այս դագաղի առջև եւ սկսում է բարձրաձայն լաս լինել, ամբողջ ժողովուրդը տեսնում է։ Եվ ասում է. «Ներիր իմ հոր մեղքը, ներիր իմ հոր մեղքը, քեզ սենց արեցին, նենց արեցին», բա։ Եվ ոսկեբերանը պարկած տեղը բերանը բացում է եւ ասում է. «Խաղաղություն ձեզ»։ Եվ հասկանում են, որ ներված են երկնային սրբի կողմից եւ տանում թաղում են պատվով եկեղեցուն։ Բարսեղ մեծ կեսարացին, որ բարսեղ մեծ են ասում, իր ընտանիքի պատմությունը մի անգամ ձեզ պատմեցի, եթե հիշում եք, մի փոքրիկ դրվագ եմ ուզում պատմեմ։ Եփրեմ Ասորին, լսելով բարսեղի մեծ համբավը, ասում եմ, հետ գնամ լսեմ տնամ այս Մարտնովը։ Ասորեստանից կամ Հիմիկվա Սիրիայից վերա կենում, գնում է ուրեմն Կապադովկիա եւ քաղաքը, որտեղ բարսեղ մեծն էր, ուրեմն եպիսկոպոս, գնում է եւ տեսնում է, այսպես քախմբով գալիս են բարսեղ մեծը արչեվից, ինձ նայում է Եփրեմ Ասորին, ասում է, «Սի այդ բարսեղ մեծ կոչեցյալ էլի, որ սաղ աշխարհում իր համբավը թնդում է»։ Երևի այնպես բան տեսքով չի լինում, բան կամ բարս շողեր ունենում, չգիտեմ։ Եվ իր այդ ծանոթի հետ, քանի որ ինքը հունարեն չի իմանում, գնում են այս եկեղեցու մի հատ անկյունում, կանգնում են, տեսնեք Կապադովկիան հունարեն են խոսում, ինքը ասորի լինելով, այս մարդը թարգմանում է իրա։ Եկել բարսեղ մեծը պատարագի ժամանակ սարկավագին ուղարկում, ասում է, գնային Եփրեմ Ասորուն ու իր բանին, ասա թող մոտենան ինձ։ Սրանք գալիս են, գալիս ասում է բանը, եպիսկոպոսը կանչում է, ձեզ ասում է, «Աշխատվել ես եղբայր, մենք հասարակ մարդիկ ենք», բան, գնա, վերջը։ Գալիս են բարսեղին, ասում են, ասում է, «Լավ, պատարակը որ վերջանում է, նորից ավարկում», ասում է, «Գնա ասա Եփրեմ Ասորի, Եփրեմ չեմ հիշում, Ասորի ասում չի հիշում, Եփրեմ ծառա Աստծո կգաս», բանը, վերջը։ Եփրեմը տեսնում է, որ հայտնվել է, գնում է, մոտիկանում է բարսեղ կեսարացուն եւ կարծեմ այս բանի ժամանակ, պատարակի ժամանակ ինչ որ ձևով տեսնում են Քրիստոսի մարմինն ու արյունը, տեսնում են, որ պայծառացավ այդ ամեն ինչը, բայց եւ հասկանում են, Աստված ցույց է տալիս Եփրեմին, որ իրոք սա Աստծո սուրբն է։ Եվ երբ որ մոտենում են բարսեղ կեսարացին, իմանալով Եփրեմը ինչպես հոգով, իմանալով ինչպեսի սուրբ մարդ է, ինչպեսի ճգնակած մարդ է, ուզում է սրան ձեռնադրի, եպիսկոպոս ձեռնադրի, քահանա ձեռնադրի, հետո եպիսկոպոս, որպեսի գնա եւ հովի Աստծո եկեղեցին, որտեղ բարսեղ մեծը մի ցակ հետաքրքիր խասյաթ ուներ, մանր գալի աշխարհում ամենամեծ սրբերին, Զորովից եպիսկոպոս է ձեռնադրում եւ ղեկավարներ է նշանակում եկեղեցիների վրա։ Ինքը տենց մեծ բան ուներ, տեսիլք ուներ, որ ամենասուրբ մարդկանց պիտի ձեռնադրի, որպեսի Քրիստոսի եկեղեցին հովվեն։ Բայց Եփրեմ Ասորին շատ խոնար մարդ լինելով փախնում է, նույնիսկ պատմություն կա, որ իրան գիժ է ձևացնում Դավթի նման, ասես ան որ հանգարց չձեռնադրեն, հանգարց պատիվ չստանա, ինքը չի ուզում պատիվ ստանա, բայց դե բարսեղ մեծին խափելը այդքան էլ հեշտ չի լինում, բարսեղ մեծը շատ մեծ էսպես ավտարից այդ հեղինակությունն է լինում։ Մի խոսքով ասում է, ես քեզ պիտի ձեռնադրեմ սարկավակ, սարկավակի վրա համաձայնվում են։ Այս Ասորինը դե բանի այդ անդադ բարսեղ մեծի հետ էսպես թարգմանիչով է խոսում իր վերած այդ աշակերտի հետ, եւ բարսեղ մեծը երբ որ ձեռնադրում է, սա սարկավագությանից ձեռնադրումից հետո դուրս է գալիս եւ սկսում են հունարեն խոսալ իրար հետ։ Արդեն այդ լեզուն սկսում է անմիջապես հասկանալ, լեզվի պարգևն է ստանում եւ հունարեն սկսած հետո Եփրեմ Ասորին սկսում է հունարեն խոսալ, եւ Եփրեմ Ասորին էլ մեծ գրքեր ունի գրած, շատ էսպես մեծ ճառեր ունի գրած, եւ 12 ուրեմն վարդապետների ուրեմն մեջ է, 12 տիեզերական վարդապետների։ Երեք հոգու մասին գոնե պատմեցինք, հա, Հովհանես Ոսկեբերանի, Եփրեմ Ասորի եւ Բարսեղ կեսարացու մասին, այս 12-ից այսպիսի մեծ սրբեր են հիմնադրել մեր եկեղեցին, մեր եկեղեցու վարդապետությունը, եւ շատ կարեւոր է, որ որպեսի ուրեմն մենք
լարանենք։ Չորրորդի մասին էլ ասեմ, որը Գրիգոր Աստվածաբանն էր, Բարսեղ Կեսարացու ամենամոտիկ ընկերներից մեկն էր եւ Աստվածաբան անվանեց իրան եկեղեցին, որովհետեւ մեծ Աստվածաբանն էր եւ բոլոր այս աղանդավորները երբ որ վիճում էին իրար հետ, անմիջապես ուրեմն պարտվում էին, որովհետեւ չէին կարող դիմանալ իրա երկնային իմաստությանը եւ երկնային Աստվածաբանությանը։ Այս Գրիգոր Աստվածաբանին նշանակում են Կոստանդնապոլսի պատրիարք։ Եվ այսպես ժողովոր եպիսկոպոսների նշանակում է իրան եւ Ալեքսանդրիայից խումբ է գալիս եւ նեղանում են, ասում են ինչ չեք նշանակել իրան, բա մենք ստե չէինք առանց մեզ քեք նշանակել, բան։ Այսինքն պայքարը գնում է ոչ թե այս մարդու համար, բոլորը ընդունում են, որ ինքը ամենամեծ աստվածաբանն է այսօր եկեղեցու մեջ, պայքարը գնում է ինչի՞ մեզ չասիկ դրիկ, մի խոսքով։ Այսպես ինչ որ բան, եւ այսպես վիճում են իրար հետ, եւ այս նշանակողներից ոմանք են ասում են Ալեքսանդրիայի կողմից եկած եպիսկոպոսների ժողովին, այսպես Գրիգոր Աստվածաբանը տեսնում որ մեծ պայքար է գնում, ինչև էլ ինքը ընդհանրապես չէր ուզում, ասում այ վերա կենում, ասում այ եղբայրներ, բոլորը գիտեն, ես չեմ ուզեցել այս աթոռը, այս պատիվը, զորովից նշանակել եք ինձ, բայց հիմա Հովնանի նման էս որ փոթորիկ է սկսվել, Հովնանի վեկալինցին գցեցին ծովը, փոթորիկը խաղաղվեց, ես դուրս եմ գալիս, ինձ գցեք, ոնց որ ասած, թող խաղաղվի, չեմ ուզում եկեղեցու մեջ իմ պատճառով, իմ անձի պատճառով փոթորիկ լինի, թողում գնում է, ինչ որ մի գյուղում էսպես ճկնավորի նման ապրում է եւ մահանում է, որպեսի հանկարծ եկեղեցու խռովություն չլինի եւ այլ եւ այլ։ Մարդիկ ոչ պաշտոնի էին ձգտում, ոչ ինչպես Մորիս եղբայրը ասեց, ոչ գանձերի, ոչ հարստության, մի բանի էին ձգտում, Աստծուն հաճելի կյանքով ապրել, Աստծուն փառավորել։ Հիմա երկու, այսպես անհայտ ճգնավորի մասին պատմեմ, որոնց անունները անհայտ կա, բայց այս պատմությունը շատ հավաստի է։ Ուրեմն երկու հոգի գնում են, որպեսի ճգնեն, այդպես փոքրիկ լիճ ա լինում, մեկը էս մի անկյունում, մեկը էլ մի անկյունում, եւ ճգնության ժամանակ կայներով ճգնում են, հետո տեսնում են իրար, մի օր մեկը վեր ա կենում, որպեսի Աստված իրան ասում ա գնա այս եղբորդ հետ զրուցի, նույն բանը Սուրբ Հոգին են մյուսին ասում, եւ վեր են կենում լճի վրա քայլելով, գիտեիր Մորիս եղբայրս պատմեց, լճի վրա քայլելով մոտենում են իրար եւ ողջագրվում են, ով ով ա բան էսպես խոսում են իրար հետ, բան, եւ երբ որ մոտենում են, խոսում են եւ այլն, հանում են իրանց փոշիկները, փոշին թափ են տալիս, հագնում են եւ վերադառնում են տուն, այսինքն նույնիսկ այդ ջուրը իրաց ոգքերի փոշիներ, այդ փոշիկների փոշիներ վանարաշ չի լինում։ Երկրորդ անգամ մի պայմանավորում են, մի քանի ամիս հետո հանդիպում են նորից, եւ այս մեկը մյուսի հետ խոսալով, մեկը այս մեկը հանումա, տեսնում են թրջվել է բանը, այն մեկը ասում է եղբայր, մեղք ես գործել խոստովանի, ինչա թրջվում ոտերը, այո, ծիծաղում ենք, ով կարա գնալ լճի վրով քայլի մեզանից, այո, մենք ինչ ասենք, վայ մեզ, բայց Աստված օրինակներ ա դրել, ասում ա խոստովան եմ եղբայր ջան, մի քանի բուրս սիսեր են պահել, որ ծտերը չուտեն, այսինքն ասում ա ես չվստահեցի Աստծուն, ինքս ինձ եմ էլի բան արել, այսինքն այդ վստահությունը, որ կատարյալ Աստծո վրա է վստահում, հիմա հույսը դրել է այդ մի երկեր բուրդ բաների վրա, ասում ա լավ, գնա ու էլ տենց բան չանես, այն մյուսներ խրատա տալիս, վերջը գալիս ա, երրորդ անգամ էլ են հանդիպում, էլի տենց փոշոտ բան, այսինքն գալիս ա, թե չէ բաժանումա, ծափնում ա, ասում ա ես իմ հույսը Աստծո վրա եմ դրել, Աստված աղոթում ենք մեր ամենօր հարցը տուր մեզ այսօր, պետք չի ես մտածեմ մյուս տարվա համար եւ այլն, այսինքն այս բոլոր պատմությունը արդեն ժամանակն է վերջացավ, սիրելիներս, այս բոլոր պատմությունները պատմեցի, որովհետեւ շատ կարևոր է, որ մենք իմանանք ում շառավիղն ենք, ում ժառանգներն ենք, ում պետք է նմանվենք, եւ սա մեզ սովորեցնում է նաեւ այսօրվա, այսինքն երեկվա շաբաթօրվա այդ բոլոր սրբերի տոնը տոնող եկեղեցու այդ ընթերցվածքը, որ Պողոս առաքյալի թուղթն է եբրայեցիներին, սա էլ կարդանք եւ ավարտենք, եւ ինչ որ մեզ այս եբրայեցիների թղթի հեղինակը խորհուրդ է տալիս մեր Սուրբ Պողոսը, մենք այս խորհուրդը ուշադիր լսենք եւ տեսնենք ինչա խորհուրդ տալիս մեզ Պողոսը, որպեսզի նույն բանը անենք, սիրելիներ։ Եբրայեցիների թուղթ 11-րդ գլուխ 36 տնից մինչև 12-ի 2-ը։ Ուրիշները նախատինքների եւ ծեծերի, անգամ կապանքների եւ բանտերի մեջ փորձվեցին, խոսումա սրբերի մասին Պողոս առաքյալը, քարկոծվեցին, սղոցվեցին, փորձության ենթարկվեցին, ոչխարի ու այծի մորթով շրջեցին, կրեցին զրկանք, հալածանք, չարչարանք, սրանց արժանի չէր այս աշխարը, անապատներում, լեռներում թափառեցին, քարերներում ու երկրի խորշերում, եւ սրանք բոլորն էլ հավատով լավ վկայված խոստումները չարան, որովհետեւ Աստված մեզ համար ավելի գերազանց բան նախատեսեց, ու նրանք կատարելության
որ նրանք կատարության չհասնեն առանց մեզ։ Ուստի մենք էլ տեսնելով, որ շրջապատված ենք վկաների բազմության այսպիսի մի մեծ ամպով, դեն նետենք ամեն մի ծանրություն և մեզ հեշտությամբ թակարդակցող մեղքը և համբերությամբ վազենք մեր առջև դրված մրցավազքը։ Հիսուսին նայելով մեր հավատի հեղինակին ու կատարողին, որ իր առջև եղած ուրախության համար խաչը հանձնարավ, ամոթը առամարեց ու նստեց Աստծո աթոռի աջ կողմում։ Մենք խոսացինք 3-4-5 հոգու մասին ընդամենը, բայց այս սրբերի բազմությունը իրոք ամպի չափ շատ մեծ է, և մենք շրջապատված ենք այսօր իրանցով, և իրանք նայում են երկնքից և աղոթում են մեզ համար, և ես ձեզ խորհուրդ եմ տալիս, այն ինչ որ ես եմ անում, այդ եմ խորտալիս, աղոթելուց հիշեք այդ սրբերին, հիշեք, որպեսզի ձեզ համար բարեխոս լինեն, որտեղ մեր աղոթները տկար է, կարող Աստծո չուզենալ լսի, բայց այս սրբերի բարեխոսությունով հարգելով այս սրբերին ամենամեծ սուրբը Սուրբ Տիրամայրն է, և այս մնացած սրբերի աղոթները լսելով Աստծո կլսի և կպատասխանի, և մենք շրջապատված լինելով այս ամեն բազմության մի կողմ նետենք մեղքը, որ պահում է մեզ, Հիսուսին նայենք, Հիսուսն է մեր հավատի առաջնորդը, Հիսուսն է կատարվում, և իրան նմանվենք, և իրա խոսքերը կկատարվի մեր վրա, ինչպես կատարվեց այս մեր սուրբ հայրերի, սուրբ քույրերի վրա, որ ասում է, ինձ հավատացողը ավելի մեծ բաներ կանի, քան թե ես եմ արել։ Աստծո խոսքն է, և սա անբեկանելի է, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, թող փառավորվի այս բոլոր սրբերի բազմությունը, այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից, ամեն։